Չիկագոյում Հելոուինի գիշերը 14 մարդու են գնդակահարել։ Ոստիկանությունը հայտնում է, որ 3 անչափահաս է մահացել, այդ թվում 3 տարեկան երեխա։ Վիրավորների կյանքին վտանգ չի սպառնում։ Ըստ ոստիկանության կրակոցները մի քանի վայրկյան են տևել, հրաձիգները 2-ն են եղել։ Չիկագոյի ոստիկանությունը $15,000 է խոստանում նրանց, ովքեր հստակ տեղեկություններ կհայտնեն միջադեպի ու հրաձիգների մասին։ Ի դեպ Սեուլում Հելոուինի ժամանակ սկսված հրմշտոցի պատճառով զոհերի թիվը հասել է 150-ի։